Քրիստոս հարյավի մեռելուց օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Ավետիսն այսօր հնչել է Արցախի բոլոր եկեղեցիներում։ Ստեփանակերտի Սուրբ Հակոբ եկեղեցին արդեն անկարող էր տեղավորել հավատացյալների բազմությանը։ Եթե ուշադրություն եք դարձրել, եկեղեցում նախկինում տղամարդիկ շատ քիչ էին, այսօր լրագրողներից մեկն էլ հենց այդ հարց տվեց, ասում են, նայեք, տղամարդիկ արդեն համարյա հավասար են, դա իրոք մեծ փոփոխություն է կատարվել։ Վերջապես մենք, որ պատահական չէ, որ ասում են վերադառնանք հարմատներին, իրոք որ արդեն վերադառում ենք հարմատներին, եւ մանավանդ խորուրդը, զատիկի խորուրդը, այսինքն զատվել մեղքերից եւ գնալ դեպի Աստծուն, այդ խորուրդը արդեն ավելի լրջորեն է ընդունվում ժողովրդի կողմից։ Եկեղեցի են եկել ոչ միայն ստեփանակերտցիները, փոքրիկ սրբուհին ավելի հեռվից էր եկել պատարագի մասնակցելու։ Ես սրբուհի Շեկյան եմ, եկել եմ Չլդրանից, Զատկա կանտոնի մասնակցելու, երբ օրհնություն ստանալու սրբազանից։ Իսկ հայրենիքի պաշտպաններն առիթ ունեցան Արցախի թեմի առաջնորդի օրհնությունը ստանալ եւ իրենց հետ նրա ձեռքով օրհնված խաչերը տանել։ Հայայի պահպանյաս նոցապերաստացի պետական խաչի կողմից արկազատի հրավերներին ճշտամիած եւ աժանորի դուրսն հարավից քերս Սուրբ Հակոբում էին նաև Արցախի բարձրաստիճան պաշտոնյաները, ազգային ժողովի և կառավարության ղեկավարները, անվտանգության խորհրդի քարտուղարը, նախագահի աշխատակազմի ղեկավարը, խորհրդարանի և կառավարության ներկայացուցիչներ։ Այստեղ Սուրբ Հարության տոնական պատարագը մատուցեց Արցախի թեմի առաջնորդ Պարքև Արքիպիսկոպոս Մարտիրոսյանը թեմի հոգևոր սպասավորների մասնակցությամբ։ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը կոչվում է նաև Զատիկ, որը նշանակում է զատում, բաժանում, հեռացում մեղքերից եւ վերադարձ առաստված։ Զատիկը հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից մեկն է։ Հիսուս Քրիստոսի խաչելությունից եւ մահից հետո երեկոյան բարեպաշտ մարդիկ նրա մարմինը իջեցրեցին խաչին եւ դրեցին վիմափոր գերեզմանի մեջ, փակելով մեծ քարով։ 3 օր հետո Կիրակի առավոտյան յուղաբեր կանայք գնացին գերեզման անուշաբույր յուղերով օծելու Քրիստոսի մարմինը, սակայն զարմանքով տեսան, որ քարայրի մուտքի քարը հեռացված է, իսկ գերեզմանը դատարկ։ Հենց այստեղ էլ հրեշտակները նրանց հայտնեցին հարության ավետիսը։ Քրիստոսի հարությունը նրա հաղթանակն էր չարի հանդեպ ու նաև փրկության դուռը հավատացյալների համար։ Սատանայի դերբամբ հրեաները խաչ հանեցին, ասորգայություն, սերեր, բարություն էր քարոզում, խաչեցին, տանջեցին, սպանեցին, իր արյունը թափեց, գնաց դեպի մահ։ Բայց քանի որ մեղքը եւ մահը ոչ մի իշխանություն չունի սրբության կատարել անմեղության նկատմամբ, չկարողացավ իր ճիրանների մեջ այդ Քրիստոսի մաքրամաքուր կատարել անմեղ մարմինը պահի, եւ այդ մարմինը հարություն առավ երրորդ օրը, գնաց դեպի մահ եւ հարություն առավ, վերադարձրեց ադամական նախա մեղքային վիճակ, իր մահով մահը ոտնակող արեց։ Քրիստոս հարյավի մեռելուց օրհնյալ է հարությունը Քրիստոսի, ավետիսը բազմիցս հնչեց, իսկ մեկ այլ ավետիս հաջորդ զատկական տոնին հավատացյալների ավելի մեծ բազմությամբ հավաքվելու հեռանկարն ունի։ Թեմակալ առաջնորդը չի բացառում, հաջորդ զատիկը հնարավոր է Սուրբ Աստվածամոր Հովանու մայր տաճարում տոնենք։ Նորեր Հովսեփյան, Աշոտ Գասպարյան, Օրգիրակի։